Իմ մասնագիտությունն ինձ տեղափոխեց դարերի խորքեր եւ ես առհավետ կապվեցի հայի ակունքների հետ։ Այսպես ասում է Համլետ Պետրոսյանը։ Ողջույն հեռուստադիտող բարեկամներ, եւս մի ինքնատիպ կերպար ծանոթ դարձեք այսօր։ Մեր թվականությունից առաջ առաջին դարի կամ մեր թվականության առաջին դարի հենց Տիգրանի ժամանակի շատ նրբագեղ սափորի բեկորներ են։ Տեսեք ծորակավոր անոթ, տեսեք քանի կտորների է բաժանված, բայց ես վստահ եմ, որ հնագիտական լաբորատորիայում ես ամենը ամբողջանալու է եւ վերականգնելու են։ Մենք իրերը տանում ենք, 2 տարի վերականգնում ենք, նկարում ենք եւ հետո բերում ենք, հանձնում ենք Ստեփանակերտ, ուրեմն զբոսաշրջության վարչության հատուկ պահադարան։ Հիմա օրինակ ասենք մեզ հետ բերել ենք 2013 թվականի ողջ նյութերը եւ այսքանի օրը պիտի հանձնենք։ Ագաթի էս կիսաթանկարժեք քարի շատ մեծ կտորը, որը վարպետը փորձել է մշակել, անցք է փորել, հղկել է բան, բայց այդպես էլ ինչ-ինչ պատճառներով ինքը կիսամշակ է մնացել։ Կամ ասենք այս բրոնզե մատանին կնիքով, այսինքն կնքամատանին, կամ այս բանը ուլունքը եւ այլն եւ այլն։ Սա ընդամենը մի քանի օրվա գտածոներ են։ Բանը խնդիրը այն է, որ ընդհանրապես մշակույթի բանը հանրահռչակումը թե ինչ է նշանակում եւ ասենք տարբեր երկրներում ինչպեսի քաղաքականություն է վարվում։ Այն երկրները, որոնք շատ հայտնի են իրենց մշակութային ժառանգությամբ, որ համարվում են էտալոնային եւ ունեն տուրիստական շատ հզոր ինդուստրիա, այդ երկրները որպես կանոն մշակութային ժառանգության զգալի մասը դարձնում են բիզնեսի, ուրեմն առարկա եւ իհարկե կարողանում են երկրի տնտեսությունը դրանով զարգացնել։ Թանգարանը 10 թվականին է բացվել եւ ցույց է դրվում մեր գտած իրերի մի փոքր մասը միայն։ Մենք շատ ավելի ընդարձակ ցուցադրություն ենք մշակել, բայց դրա ցուցադրության հնարավորությունները չկան։ Նախ ասենք այս դահլիճների եւ օդափոխության համակարգը բանը չեն համապատասխանում։ Ասենք մենք ցուցադրել ենք մեր պեղումներից գտնված արծաթե դրամները, որոնք ամբողջովին կանաչապատվել են։ Հիացրել է միանշանակ Տիգրանակերտի պարիսպը։ Քարի հղկումը, այդ ռուսիկում բարձակները, ֆասկաները, ծիծեռնակապոչ կապերը, այսինքն ավելի ճարտար, ավելի հիանալի ստեղծագործություն, քան Տիգրանակերտի պարիսպի կվադրերի մշակումն է, ես Տիգրանակերտում ուղղակի չգիտեմ, այստեղ այդ ամենը շատ լավ երևում է, կարող եք տեսնել, էլի։ Մեկ-մեկ ես այս հատվածը համարում եմ կամ անվանում եմ մեր հպարտության պատը, որ ոնց կարելի է ասենք այդպիսի թռիչք ունենալ, այդպիսի ճարտարապետական միտք ունենալ, այդպիսի վարպետություն ունենալ, որ պատկերացրեք, ասենք մոտավորապես 1.5 կիլոմետր ժայռը փորել մոտավորապես 3 մետր լայնությամբ, ընդ որում փորել ոչ թե համակ 3 մետր, այլ փորել ժապավենների տեսքով, եւ ամեն մի այդ ժապավենաձև հատվածում ամեն մի առանձին կվադրի, ամեն մի առանձին քարի համար բուն սարքել, այդ քարերը սրբատաշ հորիզոնական մակերեսներով դնել շաղախի մեջ, հետո քարերը իրար վրա շարել, հետո բոլորի վրա այդ եզրային հատկապես քարերի վրա ծիծեռնակացին փորել, այդ փորվածներում փայտեր դնել, այդ ամենը ամրացնել, բարձրացնել մինչև 6-7 մետր եւ հիանալի սպիտակ քաղաք կառուցել։ Պատկերացրեք, ասենք մոտավորապես 1.5 կիլոմետրից ավել ձգվող ժայռերի մեջ փորված մի քանի ժապավեններով 3 մետր լայնություն, մինչև 12-13 մետր բարձրություն ունեցող
օղանկյուն կամ քառակուսի եւ կլոր իրար փոխարինող աշտարակներով այդպիսի մի բան կառուցել։ Դա եզակի ստեղծագործություն է։ Ես միշտ հիացած եմ մտքով։ Ես կարծում եմ, թե ընդհանրապես մշակույթը նախ եւ առաջ մտքի իրականացում է։ Այսա ես չեմ հասկանում։ Ընդամենը փորձել եմ հասկանալ, թե ուրիշները ինչ են մտածել։ Եվ այս տեսակետից Տիգրանակերտի ամրաշինությունը ինձ ներկայանում է ոչ թե որպես մեկի տաշած քար, այլ որպես շատ հանճարեղ մտքի արդյունք։ Ես այտենց որ ընտրել եմ հնագիտությունը, այդքան էլ չեմ մտածել, որ ի վերջո ես դառնալու եմ ավելի շատ մշակույթի մասնագետ, քան զուտ հնագետ։ Մեր մոտ շատ հաճախ հնագիտությունը հասկացվում է հողի միջից ինչ-որ իրեր գտնել, այդ իրերը նկարագրել եւ թվագրել։ Ես փորձել եմ, ինչքան ես կարողացել եմ, այդ ամենը լրացնել մշակույթի ընդհանուր կոնտեքստով։ Ինձ համար հնագիտական իրը, կանգնած ճարտարապետական հուշարձանը, գրավոր մատյանը, այդ ամենը հավասար արժեք ունեն, դրա համար ես ավելի հայ քրիստոնեական մշակույթի մասնագետ եմ, քան ավելի վաղ ժամանակների։ Ես կարծում եմ, որ ինքս կայացել եմ այդ ամենը ուսումնասիրելով եւ փորձել եմ ինչ-որ չափով էլ ինքս հասկանալ ու ներկայացնել։ Ընդհանրապես կարծում եմ, որ հետազոտող լինելը մի քիչ տարբեր է, քան գրող, բանաստեղծ, ստեղծագործող լինելը։ Ի վերջո ստեղծագործողը կարող է ներկայացնել իրեն։ Ես կարծում եմ հետազոտողը չի կարող իրեն ներկայացնել, հետազոտողը նպատակ ունի ուրիշներին ներկայացնել։ Ես փորձել եմ հասկանալ ուրիշներին, հատկապես հայ քրիստոնյա մարդուն, որը ապրել է, ասենք, մի քանի 100, մի քանի դար առաջ, մի քանի 100 տարի առաջ, եւ ինչ չափով ես որ հասկացել եմ իրենց, այն չափով ինձ թվում է ես հաջողել եմ։ Այսինքն ես սկզբունքը ընտրել եմ ուրիշներին հասկանալը, որը շատ դժվար է, բայց երբ որ հասկանում ես, կարծեք թե սկսում ես հավաքել մի մեծ, այսպես պատկեր, որի առանձին կտորները քեզ հայտնի չեն, բայց ինքը արդեն այդ մշակութային կոնտեքստը քեզ թելադրում է։ Խաչքարերի դեպքում, բազմաթիվ արձանագրությունների դեպքում, մշակութային բազմաթիվ դրսևորումների դեպքում ես մեկ-մեկ թվում է թե աշխատել եմ մաթեմատիկոսի, ուրեմն խստապահանջությամբ եւ ապացուցելիության մեթոդաբանությամբ եւ որոշ դեպքերում դա իհարկե կարծում եմ թե հաջողել է։ Եթե ես ամեն ինչի հասնեմ, կնշանակի ես էլ ոչինչի, այսպես ասած, պիտանի չեմ կամ ի վիճակի չեմ, բայց ես գոնե իմ ուսանողներին միշտ 3 այսպես բան եմ կամենում, փորձում դաստիարակել, դա միանշանակ սերն է դեպի այն աշխատանքը, որ դու անում ես, դա միանշանակ մեծ աշխատասիրությունն է, այսինքն պիտի սիրես այն, ինչի վրա որ աշխատում ես, կամ պիտի ձգտես աշխատել այն բանի վրա, ինչը որ դու սիրում ես։ Ցանկացած երազանք ի վերջո դու պիտի դարձնես նպատակ եւ հասնես քո նպատակի իրականացմանը եւ այդ ընթացքում երևի պիտի ծնվի մի ուրիշ երազանք, որը հետո դառնա նպատակ, որի իրականացմանը դու ուղիներ փնտրես։ Մասնագիտությունը եւ մեր իրական կյանքը ինձ ստիպել է շատ ինքնաբավ լինել։ Այսինքն ինչ որ ես որ նախաձեռնում եմ, հիմնականում մտածել, որ այդ ես եմ պատասխանատու, որ անհաջողության համար ես եմ պատասխան տալու։ Հաջողության դեպքում այդ հաջողությունը պիտի շատ շատերին վերաբերի։ Եվ երբեք չփնթալ, չդժգոհել, որ եթե ինչ-որ մի բան քո մոտ չի ստացվել, դա ուրիշներն են մեղավոր։ Ասում եմ, ի հեճուկս։ Այսինքն արգելքները հաղթահարել եւ չասել սա երկիր չի։ Ես գիտեմ, որ այստեղ բազմաթիվ խոչընդոտներ կան, բայց եթե ի վերջո դրանք մենք չհաղթահարենք, բա ինչպես պիտի առաջ գնանք։
Տիգրանակերտի հետազոտությունը սկսվել է անհատական նախաձեռնությամբ եւ առաջին 3 տարիները մենք գումարներ ենք հայթայթել Աբանում, Սփյուռքում, թե Միացյալ Նահանգներում, թե Մերձավոր Արևելքում, բայց այդ նախաձեռնությունները նույնպես շատ համեստ են եղել հնարավոր ծավալներ ապահովելու համար եւ մենք այդպես ասած շրջադարձ ենք կատարել դեպի պետական ուրեմն մեխանիզմները ակնկալելով, որ իհարկե նման խոշոր հուշարձանի դեպքում պետությունը ավելի այսպես անմիջական եւ ավելի մշտական ֆինանսավորում կապահովի, ցավոք գնալով այդ ֆինանսավորումը նույնպես նվազել է, ընդհանրապես Տիգրանակերտը շատ մեծ քաղաք է եւ նման փոքր ծավալների դեպքում շատ դժվար է պատկերացնել, թե երբ ամբողջական պատկերացում կունենանք։ Մեր բախտ ուղղակի բերում է, որ Քարի ճարտարապետությունը շատ դասական ոճ է եւ նույնիսկ ասենք փոքր ծավալների դեպքում շատ դիտարժան է ամեն ինչ։ Էլի պեղումներ անում ենք հյուսիսային Պարսպապատում, վաղ քրիստոնեական հրապարակում եւ անցած տարի նոր մի հատված ենք բացել, դա հյուսիս եւ հարավային Փարիսների հատման կետն է, որտեղ նույնպես պեղումներ ենք անում։ Նյութերը բավականին ուշագրավ են, բայց նորից եմ ասում, որ մենք ակնկալում ենք շատ ավելի մեծ ծավալներ, տեմպը շատ դանդաղ է եւ ասենք ինչ որ ճարտարապետական ընդհանուր կերպարը Տիգրանի կառուցած եւ ամրոցի եւ թաղամասերից մեկի մեզ բավականին հայտնի է, բայց քաղաքի մնացած մանրամասների մասին համարյա ոչինչ չգիտենք։ Մենք չգիտենք, ասենք, քաղաքի հասարակական կառույցների մասին, բացարձակապես ոչինչ չգիտենք, անտիկ տաճարային կառույցներ եղել են, թե չեն եղել, շատ վատ գիտենք անտիկ դամբարանադաշտերի մասին, որովհետև դրանց հայտնաբերումը բանը պահանջում են շատ մեծ ծավալի աշխատանքներ։ Այսինքն, այն ինչ որ կա շատ լավ է, շատ դիտարժան է, շատ դասական է, բայց մյուս կողմից էլ բազմաթիվ, ասենք, բաղկացուցիչներ կան ենթադրյալ, որոնք, ասենք, մենք առայժմ չենք կարողացել բացահայտել։ Բավականին վերաբերմունքը անտարբեր ու սառն է եւ նման վերաբերմունքի դեպքում նման մեծ ծրագրերը իհարկե դժվար են իրականացնում։ Ես մի քանի փորձ եմ արել միջազգային կազմակերպությունների ուշադրությունը հրավիրելու, նրանք էլ պատճառաբանում են անընդհատ, որ միջազգայինորեն չճանաչված քաղաքական միավորը չի կարող մասնակիցը լինել միջազգային նման համագործակցությունները։ Մի ամսից մի քանի օր ավել պիտի պեղենք եւ դրանից մի շաբաթը միայն հատկացնում ենք նախորդ պեղած հատվածները մաքրելուն։ Եթե մենք չգանք ու այդ հատվածները չմաքրենք, դրանք ուղղակի կանհետանան։ Այսինքն գոնե այդ մաքրելու համար ստիպված ենք որ գանք էլի։ Վիճակը միանշանակ ասում եմ լավ չէ, վերաբերմունքը ծայրահեղ անտարբեր է եւ եթե ասենք մենք հնագետներս, մեր արշավախումբը, մենք էլ միանանք այդ անտարբերությանը, չգիտեմ ինչ կլինի։ Ժամանակներ կան, երբ որ գաղափարները կարող են առաջնորդել հանրույթը եւ երևի թե ժամանակներ կան, երբ որ ցանկացած գաղափար կարող է հանրույթի համար, նույնիսկ առանձին խմբի համար որևէ արժեք չունենա։ Մեր ժամանակները մի տեսակ խառը ժամանակներ են։ Երբ որ փորձում էինք հստակեցնել, թե որտեղ է Տիգրանակերտը, հնագիտական ինչ ուրեմն նշաններ կան, առաջին պեղումները ես եւ իմ ընկերները շատ մեծ ոգևորություն էինք ապրում, մտածելով, որ դա իմ անձնական գործը չի, մտածելով, որ դա հանրույթի գործ է, որ ահա մենք կգտնենք այդ քաղաքը, կներկայացնենք եւ դա շատերին կմիավորի եւ հատկապես ինչ որ մի լուրջ ուրեմն կռվան կլինի
թե գիտական, ակադեմիական ասպարեզում, թե քաղաքականության մեջ Ադրբեջանի այն պնդման, որ հայերը միայն 19-րդ դարում են հայտնել Ղարաբաղում, եւ պիտի ասել հայտնագործումից անմիջապես հետո կարծեք թե եթե Ադրբեջանը միանշանակ մերժողական, խանդոտ, երբեմն ծաղրական վերաբերմունք էր ցուցաբերում մեր աշխատանքների հանդեպ, կարծեք հայ հասարակությունն էլ այսպես մի քանի մասի էր բաժանվել, միանալով Ադրբեջանի խանդոտ վերաբերմունքին, երբեմն ձեռ առնելով մեր կատարած աշխատանքները, երբեմն ակնարկելով, որ դա իմ անձնական գործն է, կարծեք թե ես ինչ-որ մի գանձ եմ գտել, որ իմ ընտանիքի կամ իմ շրջապատի համար է, քաղաքական բավականին սառը վերաբերմունքը, ակադեմիայի բավականին չեզոք դիրքորոշումի տարբերություն Ադրբեջանի ակադեմիա եւ այսպես շարունակ եւ ինձ համար շատ դժվար է այսօր պնդել, թե Տիգրանակերտը միավորեց, Տիգրանակերտը առաջ տարավ եւ կարծում եմ դա ամենևին ոչին ոչ էլ Տիգրանակերտի մեղքը չէ, ես կարծում եմ թե մեծ գաղափարները կարող են առաջ տանել այն դեպքում, երբ հասարակության մեջ կա նման մեծ գաղափարների պատրաստվածություն եւ ակնկալիք։ Ցավոք, այսօր մենք շատ հաճախ ենք առնչվում մեր հասարակության առաջընթացի հետ կապված լուրջ խոչընդոտների եւ կարծում եմ թե Տիգրանակերտն էլ հայտնի չափով ազդվում է, ենթարկվում է նման միտումներին, անձամբ ինձ համար, բազմաթիվ մտավորականների համար, ես կարծում եմ, որ դա միանշանակ շատ պայծառ մի գաղափար է, որը ոչ միայն ցույց է տալիս մեր անցյալ պատմությունը, վկայում է մեր ներկայությունը, այլ նաև այսպես մերօրյա մշակութային քաղաքականության մեջ կարևոր դեր է կատարում։ Եկեք համաձայնենք, որ այսօր Արցախում չկա հնագիտական մի որևէ հուշարձան, որ այսպիսին լինի, այսքան մատչելի լինի, այսքան մարդիկ այցելեն, այսքան հպարտության տեղիք տա եւ ասենք այսքան միջավայրի ժողովրդին մարդկանց կապի իր հետ, դա ես համարում եմ իհարկե մեր ակնհայտ ձեռքբերումը։ Սկզբում կարծում էին, թե մենք զեղծարարներ ենք, թե ուղակի սուտ ենք ասում, թե քարերը գիշերը հավաքում ենք բերում, շարում եւ ցերեկը նկարում, հիմա իրենք հակված են գրել, որ սա Տիգրանակերտն է, բայց դա Աղվանից Տիգրանակերտն է, որ դա հայերի հետ կապ չունի, այսինքն այդ նկարները, որ մենք լայնորեն Facebook-ում դնում ենք, ինտերնետով տարածում ենք, գծագրերը բանը միջազգային, ասենք, թե Փարիզում, թե վերջերս Լիոնում միջազգային գիտաժողովներում Տիգրանակերտի ներկայացումը բան արդեն ստիպում է իրենց բոլոր դեպքերում ընդունել, որ քաղաքը իրոք մեր թվականությունից առաջին դարում է կառուցվել, որ իրոք կան տեղեկություններ այս տարածքներում մի քանի Տիգրանակերտերի մասին եւ վերջին հոդվածը իրենց արդեն խոսում էր, այսպես կոչում էր աղվանական Տիգրանակերտ։ Պես որ որոշ բաներ փոխվում են, բայց ընդհանուր վերաբերմունքը բնականաբար մնում է նույնը։ Մեր արշավախմբի մասնակցել են Ֆլորենցիայի համալսարանի, ուրեմն Ֆրանսիայի մարդաբան Պոլ Բեյլին, Կիպրոսի ուրեմն համալսարանի պրոֆեսոր Թոմաս Սինկլերը, այդ ամենը, որ անկեղծ ասեմ, ավելի շատ անձնական իմ մասնագիտական գործընկերային փոխհարաբերությունների արդյունք է, քան թե ինստիտուցիոնալ փոխհամագործակցության։ Ասում են նույն ձևի իմ շատ լավ բարեկամ, ուրեմն Պատրիկ Տոնապետյանի խնդրել եմ, որ Պոլ Բեյլի մասնակցի ուրեմն մեր մարդաբանական հետազոտություններին, իմիջիայլոց իրեն շնորհիվ մենք ոսկրաբանական անալիզներ ենք արել Մարսելում եւ հստակեցրել ենք, ասենք, վաղ քրիստոնեական հրապարակի թվագրությունը, եկեղեցիները մենք թվագրում էինք 5-րդ դարի վերջով 6-ի սկզբով եւ ուրեմն անալիզները համապատասխան լրիվ հաստատեցին այդ թվագրությունը։ Այսօր Արցախի Տիգրանակերտը միակ Տիգրանակերտն է, որ հնագիտորեն հետազոտվում է։ Այսինքն, եթե մենք խոսում ենք ընդհանրապես Տիգրանի կառուցած բնակավայրերի մասին, կամ միայն մեկը, որը մենք հստակ գիտենք, դա Արցախի Տիգրանակերտն է, եւ քանի որ Սինկլերը ինքը առաջարկել է մայրաքաղաք Տիգրանակերտի նոր տեղադրություն, ուրեմն Արզնի
տարածքում մենք փորձում ենք այս գիտելիքը օգտագործելով Թուրքիայի տարածքում հստակեցնել մայրաքաղաք Տիգրանակերտի ավերակները։ Հուսով եմ այդ ծրագիրը շարունակություն կունենա, ինչ որ չափով դա մեզ հաջողվել է, ասենք, թե ներկայացումը տարբեր երկրներում, ասենք Կիպրոսի համալսարանում, Փարիզի արևելյան լեզուների եւ քաղաքակրթությունների ինստիտուտում, վերջերս Լիոնի, ուրեմն միջազգային կոնգրեսում, Վորոնեժի, ուրեմն քարայրներին նվիրված կոնգրեսում բավականին հաջողություններ ունենք, հուսով եմ, որ այս տարի մենք կամփոփենք նաև Տիգրանակերտին նվիրված բազմալեզու գրքի հրատարակությունը եւ նման ֆինանսական հնարավորությունների պայմաններում ես ավելի հակված եմ ուղղակի ամփոփել Տիգրանակերտի հետազոտությունը, ինչքան էլ իմ սիրտը այսպես կպած է, ինչքան է բան, ես կարծում եմ, որ նման անլուրջ շարունակությունը այնքան էլ այսպես պատշաճ չի եւ հատկապես ինձ եւ մեր թիմին պատիվ չի բերում։ Ինձ միշտ մի քիչ ավելի, որ անկեղծ ասեմ, ավելի այդպես արդարությունը ասեմ, պատմական արդարությունը ասեմ, դա մի քիչ ավելի դա է հրապուրել, քան թե զուտ հայրենակցական զգացմունքը, որ համալսարանում սովորում էի, զբաղվում էի խաչքարերով եւ իմ առաջին այսպես ինքնուրույն աշխատանքը եղել է Խաչենի խաչքարերը, ինքս Արթուր Մկրտչյանի հետ, որ հետագայում դարձավ Լեռնային Ղարաբաղի Գերագույն խորհրդի առաջին նախագահը, արձակուրդներին գալիս էինք եւ խաչքարերն էինք հավաքում, փորձում արձանագրությունները կարդալ, որովհետեւ ես մտածում էի, որ այդ ամենը դրանց հայերեն արձանագրությունները բանը էական վկայություններ են Արցախի հայկականության, այսպես տեղաբնիկ լինելու մասին, ու տենց շարունակվեց այդ մոտեցումը եւ այն ժամանակվանից կարծեք թե տենց հստակ ակադեմիզմը, պաթոսի բացակայությունը, փաստարկների առաջնայնությունը ինձ համար շատ ավելի էական էին, որովհետեւ հասկանում էի, որ փաստարկները եւ փաստերը շատ ավելի մեր կողմն են եւ կարիք չկա կեղծ ինչ որ հայրենասիրական բաների, հենց կամաց այդպես սկսվեց, իսկ որ անկեղծ ասեմ, Տիգրանակերտի մասին մտորումները, այսպես ասած, շատ ավելի անհուսության միջիկ էր, որովհետեւ Ադրբեջանի պետական քարոզչությանը փաստորեն Հայաստանը որևէ ձևի չէր փորձում պատասխանել։ Պետական մեքենան որևէ բան չէր նախաձեռնում եւ այն ժամանակ Սևակարծրունու հետ համատեղ ինչ որ բաներ էինք անում Շուշիում, Քարվաճառում, դες մտածում ենք, որ եթե մենք չանենք, ով պիտի անի, այսինքն ավելի շատ այսպես քաղաքացու մտահոգություններ, քան ինչ որ, չգիտեմ, հայրենասերի, ասեմ, պետական, չգիտեմ ինչի, եւ դա այնքան լավ ուրիշ չի, եւ այսօր էլ ես շատ հաճախ ափսոսում եմ, որ ինչպես որ 19-րդ դարում, երբ մենք պետություն չունեինք եւ հայագիտությունը առանձին ինտելեկտուալների ուսին էր, այսօր մենք պետություն ունենք, ամեն ինչ ունենք, բայց ելենորից այդ ծանրությունը թողնված է առանձին անհատների ուսին, եւ դա ամենևին էլ լավ բան չի նշանակում։ Տիգրանակերտի մասին ամեն ինչ կար, բայց չկար որևէ տեղում հնագիտական որևէ վկայություն, որ որտեղ է այդ քաղաքը։ Եվ չկար հնագիտական որևէ վկայություն, որ դա ցույց տար, որ Տիգրանի ժամանակի ինչ որ մի բան կա։ Ես հավաքեցի ինձ թվում է այն ժամանակ բավականին լավ հնագիտական կազմ, դա ուրեմն Աշոտ Փիլիպոսյանն էր, բրոնզի եւ երկաթի եւ ուրարտուի մասնագետ, դա Ժորես Խաչատրյանն էր, Արտաշատի արշավի ղեկավարը, անտիկ Հայաստանի ինձ թվում է լավագույն գիտակը, ես էի եւ Վարգես Սաֆարյանը Արցախի համալսարանից, ու որն էր մեր արածը, որ այս ամբողջ Խաչենագետի ներքնահովտի բոլոր հուշարձանները մեկ առ մեկ նայելով մեզ հաջողվեց ահա այս Վանքասարի ներքնալանջին տեսնել մի քանի 100 մետր ձգվող հին պարսպի ժայռափոր հիմքերը։ Ադրբեջանցիները այս ամենը տեսել են, նույնիսկ հոդված են գրել այդ մասին,
բայց իրենք մոլորվել են, ինչպես նաև հայ մի քանի ճանապարհորդներ, իրենք մտածել են, որ այս փորվածքները ճանապարհ է, որ տանում է դեպի Վանքասարի եկեղեցին։ Մենք առաջինն ենք եղել, որ հասկացել ենք, որ դա ճանապարհ չէ, որ դա պարսպի ժայռափոր հիմքերն են։ Երբ որ մենք հասկացել ենք, որ դա պարսպի ժայռափոր հիմքերն են, ուրեմն մենք արդեն հասկացել ենք, որ այստեղ կառուցված է մի շատ մեծ հին ամրոց։ Այս համար ընդամենը մի քանի ժամում պարզել, որ մենք մի մեծ բնակավայր ենք գտել հետքեր Տիգրանակերտ կոչող վայրում, որը վերաբերում է հենց Տիգրան Մեծի ժամանակներին։ Նրանից հետո արդեն պեղումները սկսել է, մեծ բան չէր նշտբանանում, դժվարություն չէր ներկայացնում, բայց ակնկալել, որ մենք գտնելու ենք այդպիսի քաղաք, որը ասենք կառուցված է այդպիսի ճարտարապետական մտքի արդյունք որպես, որը կառուցված է այդպիսի տեխնիկայով, որը հիմա այսօր Տիգրանակերտը համարվում է Կովկասի եւ ուրեմն Փոքր-Ասիայի արևելքի ամենադասական ճարտարապետական հուշարձանը, էտալոնային հուշարձանը։ Այսօր մեզ հայտնի ոչ մի ուրիշ տեղ այդքան դասական ձևով կառուցված ամրաշինական համակարգ չկա, ինչպիսին որ Տիգրանակերտն է։ Մինչև այդ էլի ծրագրեր եմ ունեցել, երբ որ տեսա ադրբեջանցիները մեր խաչքարերը յուրացնում են, ընդ որում զարմանալիորեն տեսական գիտելիքներ զարգացնելով, երբ որ մերոնք չէին փորձում, բան, ես խաչքարերին նվիրեցի իմ կյանքի մի 20 տարին, եւ ես այսօր միանշանակ կարող եմ ասել, որ հայ խաչքարագիտությունը այլևս տեսական, մեթոդաբանական այնպիսի մակարդակի է, որ այդ ասպարեզում վտանգ չկա։ Իմիջիալուց ես նաև Արցախի խաչքարերի գիրքն եմ այսպես համարյա ավարտին հասցնում, հուսով եմ դա էլ կանեմ, եւ տեսա, որ այս ասպարեզում այս խնդիրները կա, ասենք Շուշիում պեղումներ, Հանդաբերդի վանքը մենք պեղել ենք, գիրքը հրատարակել ենք, բան, եւ հիմա էլ Տիգրանակերտն է, որ իրոք պիտի իր ավարտին հասցնեմ, այսպես ասեմ, կա նպատակ, այդ նպատակը շատ հաճախ ինձ երևում է երազանքի տեսքով եւ ես սիրում եմ գնալ դրա հետևից եւ ես ինձ լավ եմ զգում, որ կարողանում եմ եւ դժվարությունները շատ են, շատ են, բայց ես մի խոսք ունեմ, շատերին դուր չի գալիս, ես ասում եմ ի հեճուկս, այսինքն ես չեմ ակնկալում բոլորի աջակցությունը, արարող մարդը, ձգտող մարդը իմ իդեալն է, բայց որպեսզի մենք կարողանանք արարենք, ձգտենք, մենք պիտի ունենանք երազանքներ եւ փորձենք այդ երազանքները իրական նպատակների ուրեմն վերածել եւ կարծում եմ թե ասենք ես ուրիշ երազանքներ ունեմ, հատկապես Մետաքսի ճանապարհի իրական հայկական, ասենք, հատվածի վերականգնումը։ Ես շատ մեծ երազանք ունեմ հայ տապանակարային պատկերաքանդակի վերականգնման, որ ամբողջ մերձավոր արևելյան պատկերագրական մշակույթում ունիկալ է, ուղղակի չկա, ասենք մեր հանգուցյալները նստած են խնջույքի։ Եվ այսպես շարունակ, այսինքն մենակ Տիգրանակերտը չէ, եւ իհարկե Տիգրանակերտը շատ մեծ ծավալ ունի։ Տիգրանակերտը ինձնից դուրս մի բան է։ Իմ շատ գաղափարներ այսպես իմ մեջ մնում են, մինչև ես գիրք եմ հրատարակում։ Տիգրանակերտը հայտնաբերելու առաջին իսկ օրվանից կարծեք թե ինձնից դուրս է ապրում, եւ ես շատ ուրախ եմ դրա համար, որտեղ այսօր բազմաթիվ ոչ միայն պաշտոնյաներ, գերատեսչություններ, այլև մարդիկ Տիգրանակերտը իրենցն են համարում ինչ չճանաչելով անգամ։ Եվ դա շատ ավելի լավ է։